Բարև ձեզ, դուք դիտում եք Հորիզոնի հերթական թողարկումը։ Արցախի պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ այսօր ժամը 10:45-ից ժամը 11-ն ընկած ժամանակահատվածում Ադրբեջանի զինված ուժերը շփման գծի արևելյան և հարավարևմտյան ուղությամբ խախտել է հրադադարը կիրառելով հրաձգային զենք։ Հայկական կողմը կորուստներ չունի, հրադադարի խախտման մասին հաղորդվել է Ռուսաստանի խաղաղապահ զորակազմի հրամանատարությանը։ Ժամը 13-ի դրությամբ իրավիճակը շփման գծում հարաբերականորեն կայուն է։ Հազգային ժողովում շարունակվում են 2022 թվականի պետական բյուջեի կատարողականի ցուցանիշների քննարկումները, այսօր ներկայացվել արտաքին գործերի նախարարության բյուջետային կատարողականը, այն ներկայացրել է արտգործնախարարը, իսկ հետո պատասխանել է պատգամավորների հարցերին, որոնք հիմնականում ուղղել են ընդդիմադիր պատգամավորները և վերաբերել են վերջին քաղաքական զարգացումներին, բանակցային գործընթացի մանրամասներին և խաղաղության պայմանագրի շուրջ հնչած տեսակետներին։ Գիտեք, եթե դուք արդեն 86600 քառակուսի կիլոմետրի մասին եք խոսում, դա նշանակում է դուք արդեն կանխորոշել եք ձեր համար Ղարաբաղի կարգավիճակը։ Խնդրեի, որ նաև տարածքային ամբողջականության հարցին անդրադառնաք։ Եթե հիշողությունս չի դավաճանում, պարոն Խաչատրյան, Հայաստանի Հանրապետությունը մշտապես իր անկախության հիմնադրումից հետո մշտապես ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականություն, այդ թվում եւ այն տարիներին, որտեղ երբ կրկին, եթե հիշողությունս չի դավաճանում, դուք եւ ձեր ներկայացրած կուսակցությունը եղել եք իշխանության մաս Լեռնային Ղարաբաղի ոչ ժողովուրդը, ոչ նրանց ընտրած իշխանությունները եւ մարմինները, պետական կառավարման մարմինները մեզ չեն լիազորել բանակցել իրենց կարգավիճակի շուրջ, և նաև, այո, այդ պնդումը կրկնում եմ, մենք չենք էլ բանակցում այդ կարգավիճակի շուրջ, Հայաստանի Հանրապետությունը, ինչպես և նախկինում, ճանաչել է և այժմ ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, և մենք համարժեք նույն վստահությունները լսել ենք ադրբեջանական կողմից, որոնք այն մասին, որ իրենք էլ ճանաչում են Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Այո, վերջին կոմպոնենտը նշել թվերով 86.6 և համապատասխանաբար Հայաստանի դեպքում 29.8 նոր է, բայց դա ավելի հստակեցում է և խոսում է այն մասին, որ Հայաստանի Հանրապետությունն էլ իր հերթին Ադրբեջանի կողմից ճանաչվում է հենց այդ 29.8 քառակուսի կիլոմետր տարածքով։ Պարոն Իզեն, Հայաստանի Հանրապետությունը որևէ այլ երկրի հետ դիվանագիտական հարաբերություն հաստատելիս, տարածքային ամբողջականությունը ճանաչելիս, որևէ այլ երկրի դեպքում մակերեսով ճանաչել է որևէ երկիր։ Որևէ երկրի փոխադարձ ճանաչման հարաբերությունների հաստատման պայմանագրում, ենթադրում եմ, իհարկե բոլորը չեմ կարդացել հասկանալիորեն, չկա մակերեսի հիշատակում։ Եվ 29.8-ը Հայաստանի դեպքում և Ադրբեջանի 86.6-ը, սրանք քաղաքական հայտարություններ են, սրանք այն մասին են, որ Հայաստանը չունի տարածքային պահանջ Ադրբեջանից և Ադրբեջանը չունի տարածքային պահանջ Հայաստանի Հանրապետությունից, այն մակերեսով, այն սահմաններով, որոնք եղել են խորհրդային միության մաս կազմող երկու սոցիալիստական հանրապետությունների համար։ Սա քաղաքական հայտարարություն է։ Հայաստանը Ադրբեջանի հետ ունի արդյոք պայմանավորվածություն, թե որ քարտեզների հիման վրա պետք է կատարվի դեմարկացիայի և դելիմիտացիայի գործընթաց։ Որ քարտեզով պետք է իրականացվեն դելիմիտացիայի սահմանազատման աշխատանքները, դեռևս վերջնական պայմանավորվածություն չկա, դուք խնդրեցիք հստակ պատասխանել, ես առավելագույն հստակությամբ արձագանքում եմ, չկա, բայց կա պարտավորություն և հանձնառություն այդ աշխատանքները իրականացնել Ալմատի հռչակագրին համահունչ։ Սա է, որ անցած տարվա հոկտեմբերի 6-ին Պրահայում սրաշուրջ պայմանավորվածություն է ձեռք բերվել։ Կարող եք մեր համակարգացիների համար հստակ ձևակերպել, թվարկել, որ գյուղերի մասին է խոսքը, որն էր այդ պահը, նորից հարցս կրկնեմ, որն էր այդ պահը, որ առաջացավ անկլավների հարցը, և Արմեն Գրիգորյանը 3 հայտարարել է, որ միջև տարեվերջ հնարավոր է խաղաղության պայմանագիրը ստորագրվի։ Խաղաղության պայմանագրի մեջ այս պահի դրությամբ կա արձանագրված թիվ այսպես կոչված անկլավների, և որքանով է համապատասխանում այդ իրավիճակը իրականությանը, որ հնարավոր է
միջև տարեվերց ստորագրվի։ Խաղաղության պայմանագրի նախագծում այս պայն գոյություն ունեցող անկլավների մասին հիշատակում էլ չկա։ Կան այլ պնդումներ տարածքային ամբողջականության մասին, որոնց շուրջ դեռ բանակցում ենք, վերջնական ձևակերպում էլ չկա։ Կարծեմ ձեզ առիթ եղել է, ինչպես եւ ձեր գործընկերին հնարություն եղել է ծանոթանալ առկա ընթացիկ այդ ամսաթվի դրությամբ գոյություն ունեցող նախագծին երկկողմանի կոմենտներով, այդ հնարությունից չեք օգտվել։ Եվ խնդրում եմ անկլավների մասին խոսելիս չմոռանալ մի կարևոր դետալ, մենք ունեինք հայկական անկլավ կար ադրբեջանական ԽՍՀՄ Արցվաշենը, որի ստեղծման եւ գոյության իրավական հիմքերը ոչ մեկ չի վիճարկում առնվազն։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության մամուլի քարտուղար Անի Բադալյանը հայտնել է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների մակարդակով հաջորդ քննարկումները նախատեսվում են հունիսի 12-ին Միացյալ Նահանգների մայրաքաղաք Վաշինգտոնում։ Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը ազգային տոնի հանրապետության օրվա կապակցությամբ ընդունել է Իտալիայի հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Ալֆոնսո Դի Ռիզոին։ Հանդիպման ընթացքում քննարկվել են Հայաստանի և Իտալիայի միջև համագործակցության հետագա զարգացման օրակարգային հարցեր։ Անդրադարձ է կատարվել հայ-իտալական առևտրատնտեսական փոխգործակցության խթանման հնարավորություններին, ինչի կապակցությամբ երկու ՍՏԵԿ դրական է գնահատվել երկու երկրների միջև ապրանքաշրջանառության, ինչպես նաև դեպի Իտալիա ուղիղ թռիչքների նշանակալի աճը։ Զրույցի ընթացքում մտքեր են փոխանակվել տարածաշրջանային իրողությունների վերաբերյալ։ Հանրապետության նախագահն ընդգծել է, որ Հայաստանը հավատարիմ է հարևանների հետ բարիդրացիական հարաբերությունների հաստատման և Հարավկովկասյան տարածաշրջանում կայուն և հարատև խաղաղության հասնելու իր դիրքորոշմանը։ Շնորհավորում եմ ազգային տոնի կապակցությամբ, հաջողություններ մաղթում և Իտալիայի պետությանը, Իտալիայի երկրի ղեկավարներին, նախագահին, վարչապետին և նաև ձեզ անձնապես, և Իտալիան իր բազմադարյան այս հարուստ պատմության մեջ հենց լավագույն օրինակներից է, որ կարողացավ 18-րդ դարի վերջում երկարաժամկետ վայրի վերումներից հետո հասնել իր նպատակին, միավորված Իտալիա ստանալ, և երկրորդ անգամ արդեն երկրորդ համաշխարհից հետո երի ծանր պայմաններում դուրս գալ երկրում տիրող այդ ծանր իրավիճակից և հիմա դինամիկ զարգացող և աշխարհի առաջատար երկրներից մեկն է։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյանի գլխավորությամբ Հայաստանի պատվիրակությունը մասնակցում է Ժնևում անցկացվող աշխատանքի միջազգային համաժողովի 111-րդ նստաշրջանին, որի ընթացքում կքննարկվեն աշխատանքի միջազգային կազմակերպության տարբեր անդամ պետություններում աշխատանքային իրավունքների պաշտպանությանը, սոցիալական արդարության զարգացման ապահովմանը, աշխատերտության վերաբերյալ չափորոշիչների սահմանմանը, էկոլոգիապես կայուն տնտեսությունների և հասարակությունների անցման հնարավորություններին առնչվող մի շարք հարցեր։ Նստաշրջանին աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյանը հանդես կգա ելույթով աշխատանքի և զբաղվածության ոլորտում իրականացվող բարեփոխումներին առնչվող հարցերի քննարկման նպատակով նախատեսված է նաև նախարարի հանդիպումը կազմակերպության ղեկավար Գիլբերտ Հունգբոյի հետ։ Գազպրոմ Արմենիա ընկերությունը տեղեկացնում է, որ պլանային աշխատանքներ իրականացնելու նպատակով հունիսի 6-ին ժամը 9-ից մինչև հունիսի 7-ը ժամը 20-ը կդադարեցվի Գեղարքունիքի մարզի Սևան քաղաքի գազասպառողների գազամատակարարումը։ Գազպրոմ Արմենիան հայցում է գազասպառողների ներողամտությունը և խնդրում պահպանել անվտանգության կանոնները։ Նրա ցուցիչ տեղեկություններ ստանալու նպատակով կարող եք զանգահարել 104 հեռախոսահամարով։ Այսքանը կհանդիպենք ժամը 20-ին առայժմ։